Դիաննա Աբգարի անվան, նույն ինքը Մալիբու այգու հարևանությամբ ենք։ Երբևէ մտածել ես, որ կարող ես վարձակալել բնակարանը, իսկ դրանից հետո դառնալ նրա սեփականատերը, կամ միանգամից գնել այն, իսկ մենք կօգնենք քեզ ամենաշահավետ գնով այն հանձնել երկարաժամկետ վարձակալության։ Այսպիսով, առաջարկում եմ 73 քառակուսի մետր մակերեսով բնակարան։ Սա նախասրահ և հյուրասենյակ հատվածն է, որտեղ առկա է հարմարավետ և մեծ բազմոց, օդորակիչ և իհարկե հեռուստացույց։ Բնակարանը երկու սենյակ է, որը գրագետ ձևով ձևափոխված է երեք սենյակի։ Սա փակ պատշգամբն է, որը այս պահին ծառայում է որպես ննջասենյակ կամ աշխատասենյակ։ Ուզում եմ ձեզ ցույց տալ բնակարանի խոհանոցը։ Որպես առավելություն նշեմ, այն շատ հազվադեպ է հանդիպում, որ խոհանոցը առանձին է լինում։ Այս հատվածում բնակարանի սանհանգույց և լոգարանն են, որոնք իրարից առանձին են, իսկ սա հիմնական ննջասենյակն է, մեծ երկտեղանոց մահճակալով, էլի օդորակիչով, հարդարման զոնայով և ուշադրություն՝ բաց պատշգամբով դեպի Մալիբու այգի։ Տվյալ բնակարանը վարձակալելու կամ գնելու համար պարզապես պետք է զանգահարել մեր գործակալություն և դիմել մեր մասնագետներին։ Սիրով, Elite Place։